Ազգային անվտանգության ծառայության պետական պահպանության ծառայության պետի նախկին առաջին տեղակալ Հայաստանի 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանի նկատմամբ նոր քրեական գործ է հարուցվել։ Քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի յուրացնելը կամ վատնելը հատկանիշներով։ Այս մասին հայտնել է հատուկ քնչական ծառայության մամուլի քարտուղար Մարինա Օհանջանյանը։ Հիշեցնենք, 2020 թվականի փետրվարին ՀԿՑ-ն կարճել էր Վաչագան Ղազարյանի և նրա կնոջ Ռուզաննա Բեգլարյանի ընդհանուր քրեական գործը, որն առնչվում էր հարկերից խուսափելուն և ապօրինի հարստացմանը։ Ֆուտբոլիստի եղբայրները ձերբակալվել են ոստիկանության ծառայողների նկատմամբ բռնություն գործադրելու և խուլիգանություն կատարելու կասկածանքով։ Ըստ քնչական կոմիտեի հաղորդագրության, ոստիկանները ժամը 23:15-ի սահմաններում մեկնել են կասկադ, որտեղ երկու երիտասարդ քաշքշել են երկու ոստիկանի։ Երիտասարդները տևական ժամանակ բարձրաձայն հայհոյանքներ են հնչեցրել, նրանցից մեկը քաշել և պոկել է ոստիկանի ուսադիրը։ Վերջինները բերման են ենթարկվել, պարզվել է, որ նրանք Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստներ են։ Պարզվել է նաև, նրանցից մեկը բռունցքով հարվածել է ոստիկաններից մեկի դեմքին։ Դեպքի առթիվ հարուցվել քրեական գործ, ֆուտբոլիստի եղբայրները ձերբակալվել են։ Ըստ մամուլի, խոսքը Էդգար և Գոր Մալաքյանների մասին է։ Ձերբակալվել են Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի նախկին պետ Սամվել Մկրտչյանը։ Կալանավորված Անձվահագն Աբգարյանին Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում մարմնական վնասվածք պատճառելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում։ Փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ 2020 թվականի փետրվարի 24-ին Մկրտչյանը հիմնարկի հերթապահ խմբի պատասխանատու ՀԱ-ին հանձնարարել է Վահագն Աբգարյանին իր խցից ուղեկցել ընդունելությունների սենյակ հիմնարկի դատապարտյալների հետ զրուցելու համար։ Աբգարյանն ուղեկցվել է ընդունելությունների սենյակ, որտեղ նրան արդեն իսկ սպասող դատապարտյալները վիճաբանել են նրա հետ և հարվածներ հասցրել մարմնի տարբեր մասերին։ Դեպքը թաքցնելու խմբային շահերից ելնելով Սամվել Մկրտչյանը ՀԱ-ին և հիմնարկի անվտանգության ապահովման բաժնի մասնագետ ԶՊ-ին դրդել է կազմել իրեն հասցեագրված զեկուցակիր, թե իբր Աբգարյանն իր խցի սանհանգույցից դուրս գալուց հետո սայթաքել և վայր է ընկել, ինչի հետևանքով էլ ստացել է մարմնական վնասվածք։ Նախաքննությունը շարունակվում է։ Հիշեցնենք, քրեական հեղինակություն համարվող Վահագն Աբգարյանն օրեր առաջ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում ծեծի ենթարկվել։ Ըստ որոշ տեղեկությունների, նրան անգամ դանակահարել էին գլխից, սակայն բժշկական օգնություն են ցուցաբերել բավական ուշ։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջան թվով 5 կանգար վնասվել են 1 գիշերվա ընթացքում։ Facebook-ի իրեջում տեղեկացրել է Երևանի աղբահանության և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկը։ Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը էպիկենտրոնին հայտնել է, որ դեպքի առաջությամբ վարչական շրջանը ոստիկանությանը հանցագործության մասին հաղորդում է ներկայացրել։ Մնացածը արդեն, քանի որ մեր վարչական շրջանի ներկայացիչները հաղորդում են ներկայացրել ոստիկանություն, մնացած արդեն կարծում եմ ոստիկանության քննելու և պարզելու դիմաց։ Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի ենթադրյալ մասնակցությամբ տեղի ունեցած միջադեպի փաստով հարուցվել է քրեական գործ։ Հայկական ժամանակին հայտնել է դատախազության հանրային կապերի բաժնի պետ Արևիկ Խաչատրյանը։ Նա նշել է, որ գործը հարուցվել է քրեական օրենսգրքի 113-րդ հոդվածի 2-րդ մասի, 3-րդ և 6-րդ կետերով՝ մի խումբ անձանց կողմից խուլիգանական դրդումներով դիտավորությամբ առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելը։ Գործի նախաքննությամբ զբաղվում է քնչական կոմիտեն։ Հիշեցնենք, մամուլում տեղեկություններ տարածվել, թե Գորիսի քաղաքապետը ծեծել է քաղաքի 30-ամյա մի բնակչի, որը տեղափոխվել է հիվանդանոց։ Քաղաքապետը սակայն հերքել է տեղեկությունը։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։